տատամի եւ ուզում եք պայքարել, մենամարտի եք բռնվել, ասենք ջուդոյի աշխարհի չեմպիոնի հետ։ Ու ամեն անգամ որ դուք փորձում եք ինչ-որ քայլ անել նրա նկատմամբ, նա ուչի մատ է անում ձեզ ջուդոյի տերմիններով ասած, հիմա զգետնում է, չգիտեմ, տապալում է, երբեմն ծաղրում է, հեգնում է, այնպես է անում, որ դուք անհարմար վիճակում եք հայտնվում։ Գուցե փոխեք ձեր մարտավարությունը, հիմա ի՞նչ է շահում հանրությունը կամ ի՞նչ է շահում ընդդիմությունը դրանից, եւ որ դուք հարցեր եք տալիս եւ հարցերին ինքը այլ կերպ է պատասխանում։ Օրինակ ամեն անգամ հիշեցնում է, որ կապիտուլյանտը դուք եք, դավաճանը դուք եք, հողհանձնողը դուք եք ու դրան արձագանք չի լինում։ Շնորհակալություն։ Արմ Ակարյան, ես խնդրեմ ձեր հարցադրումները ուղեք այն անձանց, ում հետ ձեր նկարագրված իրադարձությունները տեղի են ունենում։ Ընդհանուր ընդդիմության մասով ես այս պահին չեմ խոսում, ես խոսում եմ այն թեմաներով, որում ես մասնագիտացված եմ եւ որպես կանոն այդ թեմաներով խոսում եմ։ Որևէ պաշտոնյա, Նիկոլ Փաշյանը սկսած վերջացած նա որևէ պաշտոնյայով երբևէ չի կարողացել եւ երբեւե այդ տոնով իմ հետ երբեք չի խոսել մեկ։ Երկրորդը, իմ հարցադրումները Նիկոլ Փաշյանին ունեն կոնկրետ նպատակներ, դա նրա հետ պոպուլիզմի առումով մրցավազքի մեջ մտնելը չէ, դա նրա հետ ծաղրանքի կամ մեկ այլ ժանրի մեջ մրցավազքի մեջ մտնելը չէ։ Սրանք այն գործողություններն են, սրանք այն հարցադրումների պատասխանն են, որոնք մեզ, եթե ոչ այսօր, վաղը հնարավորություն են տալու կոնկրետ գործեր հարուցելու, կոնկրետ պատասխանատուներին պատասխանության ենթարկելու համար։ Դրա համար ես ընդունում եմ ձեր հարցադրման այն հատվածը, որով վերաբերում է նրա հետ, որ իր մեթոդներով իրար հետ չպետք է պայքարել, բայց ակնհայտորեն իմ տրամաբանությունը, որով ես եմ ինքս առաջնորդվում, ելնում է այդ տրամաբանությունից, դրա համար իմ հարցադրումները այլ տոնայնության մեջ են, իմ պահանջները այլ տրամաբանության մեջ են, ես որոշակի առումով բավարարված եմ այն բանից, ինչ որ ես ստանում եմ։ Ես կարծում եմ, սրանք դրվագներ են, կարևոր ցուցմունքներ են, որոնք հետագայում անհրաժեշտ են լինելու Հայաստանի Հանրապետությանը։ Տեսեք, այս իշխանության օրոք այդ թեմայով, այսպես ասեմ, մենք վերջնական օբյեկտիվ քննություն չենք ունենալու, դա շատ ակնհայտ է, բայց մենք չենք ապրում այս օրով, խնդիրը այսօրվա վաղվա իշխանությունը կամ ընդդիմությունը չէ, խնդիրը Հայաստանի Հանրապետությունն է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք ունեն որոշակի հարցերի պատասխան ստանալու անհրաժեշտություն, բայց այսօր չեն ստանում, ունեն անհրաժեշտություն տեսնելու պատժվող պաշտոնյաներ, անձինք, որոնք պատասխանություն են կրում մեր երկրում ստեղծված ծանր իրավիճակի համար, սկսած պատերազմից, բայց ցավալիորեն այս պահին նման իրավիճակ չեն ունեն, բայց ժամանակը գալու է, չեմ կարող ասել դեր ժամանակ երբ է գալուս, բայց մենք հենց այսօր պետք է ստեղծենք այն հիմքերը, որ որևէ փուլում ցանկացած պաշտոնյա ինչ ռանգի կլինի, ինչ կարգավիճակի կլինի, իր արածների համար պատասխանատվություն կրի։ Նարեկ Կիրակոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Աբրահամյան, պատիվ ունեմ խմբակ